Ես երեկ Հայաստանի քաղաքացիներին էլ էի խորհուրդ տալիս, ասելով, որ մենակ իրանց ֆիզիկական չափերը համեմատեք եւ ձեզ համար պարզ կլինի, թե ինչի մասին է խոսքը։ Եւ մենք ի վերջո չենք կարող 1, 2, 3 բանավոր բազմիցս ընդդիմությանը նաեւ ասել ենք, որ եկեք գնանք, հրավիրում ենք, եկեք տանենք, ցույց տանք։ Դադարեցրեք այդ շահարկումները եւ դադարեցրեք այդ շահարկումները, դադարեցրեք այդ շահարկումները, բայց նրանք այդ թվում այդ գործոնը, թե իբր Հայաստանը անպաշտպան է, թե Հայաստանը բանակ չունի, թե իրենք բանակ են ստեղծել, մենք բանակը քանդել ենք, իրանց ժառանգություն թողած բանակը եղել է քանդված։ Այդ որ ասում են կոնսերվի կոկոշներ, կոնսերվի կոկոշները մենակ բառից բուն իմաստով կոնսերվի կոկոշներին չի վերաբերում։ Սպառազինության 70%-ը եղել է մաշվածության վերջին աստիճանի, մաշվածության վերջին աստիճանի։ Իսկ այսօր դուք Հանրապետության հրապարակում չտեսաք թեկուզ մի միջոց, որի առաջին օգտագործողը մենք չենք, եւ որը արտադրված չէ Հայաստանի Հանրապետության համար։ Մեկը կարա հաշվի, քանի միլիարդի զենք է անցել այսօր Հանրապետության հրապարակով, քանի միլիարդ դոլարի զենք է անցել Հայաստանի Հանրապետության հրապարակով։ Իհարկե չեն հաշվի եւ չեն էլ կարող հաշվել։ Սա մեր պատասխանն է բոլոր նրանց, ովքեր ասում են պետական պարտքը ավելացրել եք։ Ընդ որում շատ արտադրողներ կան, որոնք նաև վաճառքի պայման են համարում, որ իրենց ապրանքային վարկի փաթեթով ձեռք բերվեն այդ ապրանքները, որովհետև դա փաթեթային ծառայություն է։ Մարդիկ ասում են, որ մենք առաջարկում ենք այս փաթեթը եւ այս փաթեթը։ Դու չես կարող, դա սուպերմարկետ չի, որ գնաս քարտդ բան անես, ասես ես վերցնում եմ, որովհետև մարդիկ ունեն իրենց տնտեսական մեխանիզմները, իրենց շահերը, իրանք ասում են, այս մեխանիզմով եթե ուզում եք, վերցրեք, որովհետև այն մյուս մեխանիզմով գները ուրիշ են կամ եւ այլն եւ այլն։ Այսինքն այդտեղ հազար ու մի բարդություն եւ հազար ու մի շերտ կա, որի մասին մենք չենք կարող խոսել եւ պետք էլ չի որ խոսենք։ Այդ ով էր տարիներով ասում, որ մենք պետական պարտքը բան ենք արել, կրկնապատկել ենք կամ չգիտենք ինչ։ Ահա, խնդրեմ, մենք ձեզ ցույց ենք տալիս պետական պարտքը։ Ու էլի ասում եմ, պետական պարտքի ձևավորման պատճառը ոչ թե այն ա, որ շատ դեպքերում մենք փող չենք ունեցել, այլ դա եղել է փաթեթ։ Մեզ առաջարկվել է զուգահեռ ֆինանսական ծառայության սխեմայով, ասինքն ասվել է, որ վարկ վերցրեք եւ առեք, որովհետեւ իրենք ունեն իրենց ռազմարդյունաբերական համալիրների ֆինանսավորման առանձնահատուկ սխեմաներ։ Հակառակ դեպքում գները էականորեն փոխվում են։ Եւ ամբողջ այն ինչ որ խոսվում է պետական պարտքի մասին, երկրորդը հյուսիս-հարավ ամբողջ ճանապարհը կառուցվում է, այսինքն դա ի սկզբանե առաջին օրից, երբ որ պլանավորված ա եղել, դա պլանավորված ա եղել, որ դա վարկային միջոցներով պետք է արվի։ Եւ դա Հայաստանի իրավական դե յուրե պարտավորությունն է, որ պետք է վարկային միջոցներով արվի։ Այսօր նախ հյուսիս-հարավի մի կտորը կառուցվել է, եւ այսօր Ագարակ Քաջարանն է կառուցվում, հիմա շարունակությունը կլինի, հիմա Բարգուշատի թունելը կլինի, հիմա Սիսիան Քաջարանը կլինի։ Այսօր Հայաստանում ամենաերկար, Հայաստանի պատմության եւ հայ ժողովրդի պատմության մեջ ամենաերկար կամուրջն է կառուցվում։ Բայց մարդիկ, որ ասում են Մեղրին տալու են, Սյունիքը տալու են, Սյունիք տվող Քոչարյանը եկել էր մեզ մեղադրում էր Սյունիք։ Մի հատ էլ ասում է, որ իմ հաղթանակը ձեռից եթե ինչ անեն, խլեն։ Եթե խլելու բան կա, մենակ քո բանտը ձեռից կարան խլեն, դա էլ կարծում եմ այս անգամ չի ստացվի։ Այն մյուսները, որ ասում եք, բանը, Ծառուկյանը ասում է, ապացուցի, որ շպիոն է։ Բա շպիոնին դու օտարերկրյա հատուկ ծառայության ցուցումով է ինքը Անդրանիկ Թևանյանին ներառել իր ցուցակ։ Ինքը գործակալ է։ Այդ ժարգոնն էլ ասում եմ, որ մի հատ խելքդ գլուխդ հավաքի։ Խելքդ գլուխդ հավաքի, լավ, քեզ հաշիվ տու, դու ով ես ընդհանրապես եւ ում հետ ես խոսում։ Հանցագործ։ Սա քեզնով էլ կզբաղվենք, Ծառուկյան Գագիկ։ Պատրաստվի Արարատ ցեմենտը սեփական պետականացնում ենք եւ այդ հանցավոր գործարքի համար դու խնամիտ պատասխանատվություն եք կրելու։ Հայաստանի ժողովրդին թալանելու համար։ Եւ պատրաստվի, որ դղյակդ էլ դառնալու է ծերերի խնամքի կենտրոն մինչեւ 2031 թիվը։ Ես Հայաստանի ընտրողների առաջ դա խոստանում եմ։ Առյուծը չգիտեմ, բայց դու պատրաստվի, որ վանդակում ես ապրելու առաջիկա տասնամյակներում։ Հետդ էլ որձ կլինի անպայման, խոստանում եմ։